Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ 17-րդ օրն է Արցախը շրջափակված է 120,000 բնակի շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի մեջ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի դեղորայքի վարելիքի պակասով։ Արցախի նախագահ Հարությունյանը ընդունել ազգային ժողովը ներկայացնող քաղաքական ուժերին քննարկվել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակման հետևանքով հանրապետությունում ստեղծված ռազմաքաղաքական և հումանիտար իրավիճակը, դրա հետ կապված խնդիրների լուծման ուղիները։ Արայք Հարությունյանը խորհրդակցություն է անցկացրել նաև ուժային կառույցների ղեկավարների հետ, քննարկվել է ստեղծված իրավիճակում ներքին և արտաքին անվտանգությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ, քննարկումից հետո նա հանձնարարականներ է տվել դրանց լուծման ուղղությամբ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ ծանր վիճակում գտնվող 3 հիվանդներ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ այսօր տեղափոխվել են Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ՉԵԶՈԿ միջնորդությամբ Ստեփանակերտի Հանրապետական բժշկական կենտրոնից ծանր վիճակում գտնվող ևս 3 հիվանդ տեղափոխվել են Հայաստանի Հանրապետություն։ Հարազատներն ասում են, սպասում են արդեն 1 շաբաթից ավել։ Հիվանդի վիճակը գնահատվում է ծանր, պիտի տեղափոխեն Երևան, ճանապարհը փակ լինելու պատճառով Կարմիր Խաչի օգնությամբ տեղափոխում են Երևան։ Եվ շնորհակալություն եմ հայտնում Հանրապետական հիվանդանոցի ողջ անձնակազմից առաջին օգնությունը ցուցաբերելու համար։ Բոլոր այս հիվանդները ստանում էին մեզ մոտ բուժում, կոնսերվատիվ բուժում, այսինքն առաջին բոլորովին կոնսերվատիվ բուժում վերջացած է, վիճակները ստաբիլ են, բայց իհարկե կան հետագա երկրորդ փուլային էտապը, որը պետք է իրականացվի այլ մասնագիտացված կենտրոնում։ Հիվանդների տեղափոխման ընթացքին հետևել է նաև Արցախի Հանրապետության առողջապահության նախարար Սամվել Ավետիսյանը։ Տեղափոխումն իրականացվել է բժշկի ու բուժակի հսկողությամբ, անհրաժեշտ դեղորայքով։ Երկու հիվանդի մոտ պետք է կատարվի խորհրդատվություն և համապատասխան միջամտություն կրծքային վիրաբույժի կողմից, և մեկ հիվանդ ուռուցքային պաթոլոգիայով, ևս կրկին կրծքային պաթոլոգիան, որը ուռուցքաբանական պրոցեսներ կա, պետք է ժխտվի կամ հասկանանք ինչ պետք է իրականացվի։ Կանացին համենայն դպս 1 շաբաթվա ընթացքում բոլոր այդ հիվանդները ստացել են բուժում Հանրապետական բժշկական կենտրոնում, որից 2-ը եղել են ծանր վիճակում։ Հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում դեկտեմբերի 28-ի դրությամբ բուժում է ստանում 11 հիվանդ, 5-ի վիճակը ծայրահեղ ծանր է, կան հիվանդներ, որոնք ևս Երևան տեղափոխվելու կարիք ունեն։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Տեղի ունեցել Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի արտահերտնից Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակման և դրա հետևանքով հիմնադրամի կողմից Արցախին հումանիտար աջակցության ցուցաբերման հարցը քննարկելու նպատակով նիստը վարել է Հանրապետության նախագահ, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Նիստին Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը և պետնախարար Ռուբեն Վարդանյանը ներկայացրել են Արցախում ստեղծված իրավիճակը, արցախայության հրատապ կարիքները, դրանք հասցեագրելու ուղղությունները, Արցախին հրատապ մարդասիրական օգնություն տրամադրելու հնարավոր ուղիները, եղանակները, ձեռնարկվելիք միջոցառումները, այդ թվում տարբեր ձևաչափերով դրամահավաք արշավների կազմակերպման, հիմնադրամի Արցախում իրականացվող ընթացիկ ծրագրերի վերահորդման հնարավորությունները, ինչպես նաև հիմնադրամի կողմից միջազգային տարբեր կառույցներին դիմելու անհրաժեշտությունը։ Պաշտպանության նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել 2023 թվականի մարտի 1-ից մինչև մայիսի 12-ը ներառյալ պահեստազորայինների վարժական հավաքներ անցկացնելու վերաբերյալ նախագիծը։ Նախատեսվում է հայտարարել պահեստազորի առաջին խմբի առաջին և երկրորդ կարգերում հաշվառված շարքային ենթասպայական և սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներ, դրանց ներգրավել մինչև 3,281 քաղաքացու, որոնցից 2,897-ը շարքային և կրտսեր ենթասպայական կազմերի, 152-ը ավակ ենթասպայական կազմի, 232-ը սպայական կազմի պահեստազորայիններ, համազորային և հրտիրահրետանային մասնագիտություններով։ Հայտարարված վարժական հավաքների ընթացքում յուրաքանչյուր քաղաքացի ներգրավում է ոչ ավելի քան 25 օրացուցային օր ժամկետով։
Ադրբեջանի խորհրդարանի նիստում 3 առաջարկվել է քննարկել Նախիջևանի ինքնավարությունը, լուծարելու եւ այն կենտրոնական իշխանություններին ենթարկելու հարցը։ Քվեարկությանը գործը չի ասել, բայց ակնհայտ է, որ նախաձեռնության արդեն ընթացք տրվում է։ Թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ով է այդ նախաձեռնության հեղինակը։ Այս դիսկուրսը ակնհայտորեն իշխանության պատվերով է սկսվել Բաքվում։ Շաբաթներ առաջ առաջինը այդ հարցը բարձրացրեց իշխանամետ պատգամավոր Հուդրատ Հասանգուլիևը, որը ասել էր, որ այս պահի դրությամբ առայժմ չկա Նախիջևանի ինքնավարությունը լուծարելու, բայց երբ Զանգեզուրի միջանցքը լինի իրականություն եւ ինտեգրացիոն գործընթացները զարգանան, ինքնին կլուծարվի, այսինքն անհրաժեշտություն այլևս չի լինի Նախիջևանի ինքնավարության։ Միաժամանակ ասաց, որ ստում են այն իրավագետները, ովքեր պնդում են, թե իբր գործող սահմանադրությունը հնարավորություն չի տալիս լուծարելու Նախիջևանի ինքնավարությունը։ Այսօր այդ հարցը արդեն բարձրացվեց խորհրդարանի լիագումար նիստում։ Նույնպես իշխանամետ պատգամավոր Զահիթ Օռուջը, որը սովորաբար հնչեցնում է նախագահի աշխատակազմի հետ համաձայնեցրած նախաձեռնություններ, այս անգամ առաջարկել է արդեն լրջորեն քննարկել Նախիջևանի ինքնավարությունը վերածելու հարցը եւ ասել է, որ ժամանակին Նախիջևանի ինքնավարությունը ժամանակի հրամայական է եղել, բայց այսօր Ադրբեջանի տարածաշրջանները կենտրոնացման անհրաժեշտություն են զգում եւ ողջ իշխանությունը պետք է կենտրոնացված լինի նախագահ Ալիևի ձեռքերում։ Ինչ նպատակ է հետապնդում Ալիևը վերացնելով Նախիջևանի ինքնավարությունը։ Կարծում եմ, մի քանի նպատակ կա եւ կարեւորագույնը պայման ստեղծել, որպեսզի հետագայում Արցախի հայերը անգամ ինքնավարությանը հավակնելու հնարավորություն չունեն։ Եվ հավանաբար հիմք է նախապատրաստվում սահմանադրական փոփոխություններ կատարելու համար եւ սահմանադրությունում ընդհանրապես ինքնավարության հնարավորությունը վերացնելու համար։ Ընդ որում այդ պատգամավոր Զահիթ Օռուջը չի էլ թաքցրել, որ իր նախաձեռնությունը դա է ենթադրում, նա ասել է, որ նույն այդ սկզբունքը, որը առաջարկում է աշխատացնել Նախիջևանի դեպքում, պետք է նաեւ Ղարաբաղի դեպքում գործի եւ որ Ստեփանակերտում խանգ Քենդիում, ինչպես նա է արտահայտվել, պետք է գործի նախագահի լիազոր ներկայացչի ինստիտուտը, որը պետք է հետևի, թե ինչպես են տեղում իրականացվում երկրի ղեկավարի եւ կառավարության որոշումները։ Երկրորդ նպատակը խնդիրն այն է, որ Ադրբեջանում մտավախություն ունեն, որ Թուրքիայի ազդեցությունը Նախիջևանում չափից դուրս մեծ է եւ աճում է տարեց տարի։ Եվ վտանգ կա, իրական վտանգ, որ Թուրքիան Նախիջևանը պարզապես, այսպես ասած, իրենով կանի, հա, եւ Նախիջևանի բնակչության գրեթե 1/4-ը իգդիրում է աշխատում, թուրքական կապիտալը ամենուր է։ Թուրքիան Նախիջևանի ինքնավարության երաշխավորն է Կարսի եւ Մոսկովիայի պայմանագրերի համաձայն, եւ Նախիջևանում ամենուր ակնհայտ է թուրքական քաղաքական, տնտեսական եւ հումանիտար էքսպանսիան, ինչը հավանաբար վախեցնում է Ալիևին, եւ այսպիսով կենտրոնացնելով իշխանությունը նա փորձում է զրկել Թուրքիային այդտեղ հենարան ունենալու հնարավորությունից։ Թեև ասում են երկու պետություն մեկ ազգ, բայց այնուամենայնիվ այդ երկու պետությունների միջև եւս խնդիրներ կան։ Դե իսկ երրորդ խնդիրը այն է, որ Ալիևը սեփական իշխանության վտանգ է տեսնում Նախիջևանի իշխանավորների ինքնավար լինելու մեջ։ Ադրբեջանում չափազանց ազդեցիկ էր այդպես կոչված Նախիջևանյան կլանը, որի առաջնորդն էր Հեյդար Ալիևը, բայց պարադոքսալ իրավիճակ է այժմ, քանի որ այդ կլանը ամբողջովին Ալիև կրտսերը այսօր չի վերահսկում։ Այդ կլանի առաջնորդներից շատերը դժգոհ են, որ Ադրբեջանում չափից դուրս մեծ ազդեցություն ունի Փաշայևների կլանը, եւ այսպիսով այդ իշխանության պայքարը այսպիսի դրսևորումներ է ստանում։ Հետաքրքիր է, որ ժամանակին ժողովրդական ճակատը, երբ իշխանության էր եկել, նույնպես փորձում էր զրկել Նախիջևանը ինքնավարությունից, պատճառն այն էր, որ այնտեղ ազդեցիկ էին Ալիևները եւ նրանց ուրեմն թիմակիցները։ Այժմ մի կողմից նման իրավիճակ է, մյուս կողմից հակառակ իրավիճակ է, բավական պարադոքսալ իրավիճակ է իսկապես ստեղծվում։ Եվ ինչ գործում քայլեր անում Ալիևը այս ուղղությամբ։ Նոյեմբերից ըստ էության սկսվել է Նախիջևանում իշխանությունը զավթելու գործընթացը,
վերածվել է, լուծարվել էին հատուկ ծառայությունը, տեղի անվտանգություն, պետական անվտանգության ծառայությունը, սահմանապահ ծառայությունը, դատախազությունը, մաքսային կոմիտեն, այդ բոլոր գերատեսչությունները ստորադասվել էին կենտրոնական իշխանություններին և նշանակվել էին բոլոր այդ պաշտոններին Ալիևին հավատարիմ մարդիկ։ Դե իսկ դեկտեմբերի սկզբին արդեն սկսեցին ձերբակալել Նախիջևանի կառավարության անդամներին։ Մի քանի նախարար ձերբակալվել են, տարբեր քրեական գործեր են հարուցվել նրանց դեմ, իսկ դեկտեմբերի 21-ին ավարտվեց իշխանապողությունը Նախիջևանում, ինքնավարության Մեջլիսի նախագահի տեղակալը Լիա Գումար Նիստում հայտարարեց, որ Մեջլիսի նախագահ Վասիվ Թալիբովը վատ առողջ է և նա ստիպված է քվեարկության դնել իրեն իշխանությունը փոխանցելու առաջարկը։ Հետաքրքիր է, որ այդ առաջարկին կողմ է քվեարկել նաև ինքնավարության ղեկավարի որդին։ Միաժամանակ հաջորդ օրը Իլհամ Ալիևը ստորագրեց հրամանագիր, որով Նախիջևանում նշանակեց իր լիազոր ներկայացուցիչին, նրան վստահելով չափազանց մեծ լիազորություններ։ Ըստ էության Նախիջևանում այժմ երկու կառավարություն կա, քանի որ լիազոր ներկայացուցիչը իր աշխատակազմով ըստ էության կառավարության լիազորությունները կատարում։ Եվ այդ պաշտոնին ի դեպ նշանակվել է Փաշա Հոլդինգի աշխատակից Ֆուադ Նաջաֆլին, ով Փաշայևների կլանի ազդեցիկ ներկայացուցիչ է։ Հետաքրքիր է, որ Թուրքիան նույնպես վերախմբավորում է իր ուժերը Նախիջևանում, դեկտեմբերի 10-ին Անկարան նոր գլխավոր հյուպատոս նշանակեց Նախիջևանում, հավանաբար ով պատրաստ է վերջին փորձը ձեռնարկել Անկարայի ուժերը Նախիջևանում հզորացնելու։ Այս ամբողջ գործընթացը մեզ հետաքրքիր է նրանով, որ թույլ է տալիս աշխարհին ցույց տալ, որ հայերը Ադրբեջանում անգամ տեղական ինքնակառավարման հնարավորություն չեն ունենա, եթե աշխարհը հանդուրժի, որ Ադրբեջանը իսկապես գրավի հայկական Արցախը։ Շնորհակալություն Արցախ։ Պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունը տարվա ընթացքում կատարված աշխատանքների արդյունքում աննախադեպ ցուցանիշներ է գրանցել քննված քրեական վարույթներով պետական բյուջե վերականգնվել ավելի քան 23 միլիարդ դրամ։ Հատկանշական է, որ ոլորտում առաջին անգամ է նման արդյունք ապահովվել։ Համեմատության համար նշենք, որ վերջին 5 տարիներին ամենաբարձր ցուցանիշները արձանագրվել են 2017 և 2018 թվականներին, երբ պետական բյուջեր վերականգնվել յուրաքանչյուր տարվա ընթացքում մոտ 8.5 միլիարդ դրամ։ ՊԵԿ քնչական վարչությունում քնված քրեական վարույթները վերաբերել են հարկվճարողների կողմից Հայաստան տարածքում իրականացրած տնտեսական գործնեության տարբեր ճյուղերին՝ ներմուծում, արտահանում, հանքարդյունահանում, ծառայությունների մատուցում, առևտուր, գուրքիոտարում, մաքսանենգության դեպքեր և այլն։ Այսքան մեր հաջորդ թողարկումը ժամ 18-ին է։